Հրաչյա Գարեգինի Գաբրիելյան, Բարեց. Ծնվել է 2002 թվականին մայրաքաղաք Երևանում։ Եղել է Հայաստանի մշամարտի ազգային հավաքականի անդամ, գրանցել հաջողություններ։ Ընդունվելով բուհ 2020 թվականի հուլիսին ծառայության է անցել ջրականում, որպես գնդացրորդ։ Սեպտեմբերի 27-ից մասնակցել է թեժ մարտերին, արիաբար կռվել թշնամու մեծաթիվ ուժերի դեմ։ Վերջին զանգը եղել է հոկտեմբերի 14-ին, մարմինը գտնվել է մայիսի 25-ին, 7 ամսվա որոնումներից հետո։